հանրապետության հարցումներից, դավարելու Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 103 հոդվածի 3-1-2, 102 հոդվածով, Սահմանադրական դատարանի մասին Հայաստանի Հանրապետության համայնքի 63-64 հետանասություն հոդվածներով, աշխարհելացում որոշման մեջ արգելված իրավականների որոշումները Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանի որոշում առաջ Հայաստանի Հանրապետության նախագահ ընտրվելու մասին, Հայաստանի Հանրապետության կենտրոնական քաղաքական ազգային ժողովի 2013 թվականի փետրվարի 25-ի 67-ով որոշման կողմնակի մեջ, երկրորդ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 102-րդ հոդվածի 3-րդ մասի համաձայն ծույլ որոշումը վերջնական է և ուժի մեջ է մտնում կառավարման պահանջները։ Գործընթացը հնարավոր է։